պլանում նախատեսված 4.233.000 լարի ֆինանս Այսօր նոսմին դայսագրաբուլոյում դեղի ունեցավ հերթական բյուրոն։ Բյուրոյի նիստի օրակարգում քննարկվեցին հետևյալ 3 հարցերը։ Նինոսմին դայ մունիցիպալիտետի 2018 թվականի բյուջեի 3 ամսվա կատարման հաշվետվության հաստատման մասին, Նինոսմին դայ մունիցիպալիտետի 2018 թվականի բյուջեին փոփոխություններ մտցնելու մասին, Նինոսմին դայ մունիցիպալիտետի սեփականությունում եղած դիլիվ գյուղում գտնվող անշարժ գույքի քաղաք Նինոսմին դայ ջրապոմպակայանի և դիլիվ Նինոսմին դայ ջրագծի սահմանափակ պատասխանատվության ընկերության Վրաստանի ջրամատակարարման ընկերության որպես սեփականություն անհատույց փոխանցելու համար համաձայնության դալու մասին։ Առաջինը նորոգում դայ մունիցիպալիտետի 18 թվականի բյուջեի 3 ամսվա կատարման հաշվետվության հաստատման մասին, երկրորդը նորոգում դայ մունիցիպալիտետի 18 թվականի բյուջեի փոփոխությունների մտցնելու մասին, երրորդը նորոգում դայ մունիցիպալիտետի սեփականությունում եղած դիլիվ գյուղում գտնվող անշարժ գույքի քաղաք նորոգում դայ ջրապոմպակայանի 225 մետր քառակուսի և դիլիվ նորոգում դայ ջրագծի ընդհանուր երկարություն 8320 գծամետր ՍՊ Վրաստանի ջրամատակարարման ընկերությանը որպես սեփականություն անհատույց փոխանցման համար հանձնարարություն տալու մասին։ Առաջին երկու հարցերը, որոնք վերաբերվում էին Նինոսմին դայ մունիցիպալիտետի 2018 թվականի բյուջեի 3 ամսվա կատարման հաշվետվության հաստատման մասին և Նինոսմին դայ մունիցիպալիտետի 2018 թվականի բյուջեին փոփոխություններ մտցնելու մասին զեկուցեց Սամվել Արզումանյանը։ Նինոսմին դայ քաղաքապետարանը տեղեկացնում է, որ շրջանի բյուջեի եկամտային մասը 2018 թվականի 3 ամսվա ընթացքում կատարվել է 10.1%-ով։ Պլանով նախատեսված 7.082.600 լարի փոխարեն 715.200 լարի, կամ էլ պլանով նախատեսվածից 6.367.400 լարի քիչ։ Սեփական եկամուտը կատարվել է 0.5%-ով, պլանով նախատեսված 2.800.000 լարի փոխարեն 43.300 լարի։ Եկամտահարկը կատարվել է 10.7%-ով, պլանով նախատեսված 300.000 լարի փոխարեն 32.100 լարի։ Հարկը կատարվել է 0.5%-ով, պլանով նախատեսված 2.500.000 լարի փոխարեն 11.2%-ով լարի։ Ոչ հարկային եկամուտները կատարվել է 46.2%-ով, պլանով նախատեսված 185.000 լարի փոխարեն 75.600 լարի։ Երրորդ հարցը, որը վերաբերվում է Նինոսմին դայ մունիցիպալիտետում սեփականություն եղած դիլիվ գյուղում գտնվող անշարժ գույքի քաղաք Նինոսմին դայ ջրապոմպակայանի և դիլիվ Նինոսմին դայ ջրագծի սահմանափակ պատասխանատվության ընկերության Վրաստանի ջրամատակարարման ընկերության որպես սեփականություն անհատույց փոխանցելու համար համաձայնության մտալու մասին զեկուցեց Սայաթ Մղոյանը։ Քաղաք Նինոսմին դայի համար դիլիվում գտնվող ջրի նասոսնի կայաններ և ջրագիծը Էկոնոմիկայի նախարարությունից և գույքի կառավարման ծառայությունից խնդրեցինք երկար աշխատանքներից հետո նրանք փոխանցեցին տվյալ ջրագիծը և պոմպակայանը մեզի, որ 295 քառակուսի մետր պոմպակայանն է, ջրագիծը 8320 մետր երկարությամբ ջրագիծի երկարությունն է, արդեն սա մունիցիպալ սեփականություն է, մոտ մեկ ամիս է, մունիցիպալ սեփականությունը մարտի վերջից մեր սեփականությունը մունիցիպալ, և այս ճարակից աշխատացնելու համար պետք է մենք փոխանցենք անբացահատույց, փոխանցենք ջրի մատակարարող կազմակերպությանը։ Նույն նպատակին է, պրոստե բաներ ունիք, էլեկտրոկամպանիային է փոխանցենք 3500, բայց թանգարանի փոխանցենք դեկտրոկամպանիային։ Իսկ չեն լորսեն խոսքին, որ թե սեփականություն դա, այլ անհատույց, դա ինք իրանց թողնենք տեմորներին, բայց ոչ անհատույց դա ինք։ Բյուրոյի օրակարգի մասին համարոտ ներկայացրեց Անսանիկ Խաչատրյանը, նաև նշեմ, որ այսօր վրացական երազանք կուսակցության համամասնական ընդրական համագարկով ընդրված Ագրեբուլոյի պատգամավոր Անսանիկ Խաչատրյանի ծննդյան օրն է, ինչի արդիվ շնորհավորում ենք նրա ծնունդը։ Նինոսմին դայ մունիցիպալիտետի Ագրեբուլոյի բյուրոյի հերթական նիստներ քննարկման տրվեց 3 հարց 2018 թվականի առաջին երամսյակի կատարողականի հաշվետվության լսումը, երկրորդը մասնակի փոփոխություններ 2018 թվականի մունիցիպալ բյուջեում, և երրորդը դիլիվի ջրագծի փոխանցումը ջրամատակարարող կազմակերպությանը, որը պարտավորվում է լիարժեք հետագա վերակառուցման և բնակչության սպասարկման խնդիրները լրիվորեն իր վրա վերցնելու։
Կատարողականի հաշվետվությունը կազմակերպվեց շահագրգիռ քննարկում, տեղեկացնել, որ առաջին երամսյակի ընթացքում այդքան էլ մեծ գործառույթներ չեն կատարվել, հիմնականում գործառույթները մնում են հետագա երամսյակների ընթացքում, այնպես որ բյուրոյում որոշվեց ներառել լիագումար նիստի օրակարգ, և լիագումար նիստում ես գտնում եմ, որ դա արժանի է հաստատման։ Մունիցիպալ բյուջեի փոփոխությունների մասով ասեմ, որ տարեսկզբին մենք 79,000 լարի չափով մնացորդային փոխանցիկային մնացորդ ունեինք։ Այդ փոխանցիկային մնացորդից 75,000-ը առաջնահերթություններից ելնելով լուրջ խնդիրներ ունեինք, որոնք լուծման կարիք ունեին, դրա համար 75,000-ը փոփոխության մեջ մեծրինք, որպեսզի կարողանայինք այն ինֆրաստրուկտուրային նախագծերը, որոնք ինչ որ ձևով բակաս մնացած գործեր ունեին, լրացնելու նպատակով։ Ենպես որ այդ կամ մեծ ծավալի աշխատանքներ չեն, սակայն մենք հերթական առաջնահերթություններից ելնելով փորձում ենք լուծում տալ առաջարկված խնդիրները։ Եվ այն երեք հարցերը, որոնք այսօր քննարկվեցին Սագրեբուլոյի բյուրոյի օրակարգում, կտեղափոխվեն Սագրեբուլոյի հաջորդ նիստ։